Պատկան երկրի վրա ենք Պարտան Գաստո դարձյալ իր առատ բարմությունների համար ամեն օր օգնությունների համար Պարտերոջը այն որ մի բարի գործը սա մեր մեջ մինչև Հիսուս Քրիստոսի օրը պիտի գդարի վստահենք դրան Ուրեմն ինչ որ ես խոսել եմ սրանց առաջ շարունակում եմ ինչ էի խոսել առաջին թուփթովանու Երորդ գլխի ծեր կրկնեմ դարձյալ տեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց որպեսզի մենք Աստծո որդիներ կոչվենք սրա համար աշխարհ մեզ չի ընդունում որովհետև նրան էլ չի ընդունեց սիրելիներ հիմա մենք Աստծո որդիներ ենք դակավին հայտնի չէ դե ինչ պիտի լինենք բայց գիտենք որ երբ նա հայտնվի նրա մեզ պիտի լինենք վասնզի զանիկա պիտի դեսնենք ինչպես որ է եւ անոնք որ այդ հույսը իրենց վրա ունեն ինքը զինքին գմաքրեն ինչպես անիկա մաքուր է այս էր հիմնական նյութը եւ ես այս երրորդ անգամ է որ պիտի խոսեմ պիտի հիշեմ այդ մասին եւ ասո սերը վերնագրի դա կսկսեցինք մենք առաջին քարոզը, երկրորդ քարոզը, Աստծո սերը այդ վերնագրի դակ պիտի շարունակենք։ Ուրեմն շատ համառոտ ձևով ձեզի հիշեցնեմ, ինչ էի խոսել սրանից առաջ։ Բավական բաներ խոսել էինք, որ սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք։ Վերստին ծնունդով Աստծո որդի եղանք, չէ՞։ Եթե մեկը Քրիստոսը չունի, Աստծո որդի չի ինքը, չի կարող լինել։ Մարմինեն ծնածը մարմին է, հոգին ծնածը հոգի։ Նրանք, որ հավատացին, հոգուց ծնված են և Աստծո որդիներ են։ Բայց ասացինք, որ Աստծո որդի նշանակում է Սուրբ Գրքի մեջ երեք տարբեր ձևով, տարբեր իմաստներով։ Բոլոր Աստծո որդիներ են։ Բայց նույն մագարտակի վրա չեն, ինչպես որ սովորաբար մեր երեխաները ծնվում են, իրենց մանկական շրջանը ունեն, բադանեական շրջանը ունեն, և չափազանց շրջանը ունեն, այսպես ուրեմն տեսնում ենք տարբեր աստիճաններ կան, այդպես էլ հոգևոր կյանքի մեջ է, բարդադիր չի, որ մեկը համապայման երեխա հավատացյալ լինելու համար երեխա լինի ինքը, մեծերը կարող են երեխա լինել, մեծերը կարող են չափահաս լինել, այնպես որ հոգևոր իմաստով տարբեր է մի քիչ։ Ուրեմն մենք ասացինք, որ տարբեր անուններ կան բնագրի մեջ գրված, ինչ էին դրանք, Նեպիոս բառն է առաջինը, Աստծո որդի, որը նշանակում է երեխա, գատնգեր, բեյբի, որը դեռ չի կարող խոսել։ Ոմանք այդպես են։ Ոմանք էլ տեկնոն գրված է, որ անչափահաս դղա է, պեդի, դղա է, անչափահաս, տեկնոն։ Ոմանք էլ թելիոս, բարը գրված է, որը նշանակում է չափահաս լինել։ Որոշ բաներ խոսել էի այս մասին, և ինչպես որ Առաքյալ ասում էր, որ ես չգրծած եզի խոսել, ասում է, որպես չափահասների, հապա Քրիստոսով դեզի գատ կերծուցի։ Ուրեմն ոմանք Քրիստոսով գատընկեր են, այդ տեսակարգի հավատացյալներ են։ Եվ
Գաղադասիս առաջի 4-րդ գլխի առաջին համարի մեջ, որտեղ առաքյալը ասում է, որչափ ժամանակ ժառանգը դղա է, ծառայի տարբերություն չունի։ Թեև ամենուն դերն է ինքը, բայց հորը խնամակալների այս կողության դակ է դրված։ Մինչև որ ինքը գիտակցի, թե ով է իր հայրը, ինչ ժառանգություն ունի ինքը, որպեսի կարողանա յուրացնել այդ բոլորը, սեպականացնել։ Եվ առաքյալը Եբրայցի ստեղծի մեջ ասում է, ժամանակին նայելով դուք պետք է որ սովորեցնող լինեիք, բայց հիմա էլի պետք է ձեզի սովորել, թե ինչ է Աստծո խոսքի առաջի սկզբունքները, և դուք կատի գարոտ եղաք։ Որտև այն ամենը, որ անհմուտ է Աստծո խոսքին, դղա է։ Ուրեմն տեսնում եք, այդպիսիներն էլ կան, բայց մենք դղա պիտի չմնանք, չէ՞։ Մենք դղա պիտի չմնանք, մենք պիտի զարգանանք, պիտի զարգանանք։ Մենք երեխաներին շատ ենք սիրում, բայց եթե չեն աճում, չեն մեծանում, մտահոգվում ենք նրանցով։ Որտև ասում ենք, ինչ որ հիվանդություն կա, չի աճում երեխան։ Մենք տարիներով գալիս ենք, լսում ենք, սովորում ենք, մի քիչ ուշադրություն մի դարձնենք, մի քիչ մի հետևենք։ Մենք ճանանք ավելի ընկալել Աստծո խոսքը։ Մենք ինքներս պիտի սիրենք տանը, ժամանակ պիտի դրամադրենք, հենց այնպես մեկի չի ստացվում։ Մեր գարտացած բաները մի քիչ պետք է որ սերդողություն անենք։ Սերդողության համապատասխան գրքեր պետք է ունենանք։ Պարկ Աստծո, այս երկրում գրքեր շատ կան։ Հե կոմենտերիներ կան, բայբլներ կան, դակվգայություններով, բաներով, լեցուն են։ Պարկ Աստծո, ես էլ դերոջը ողորմությամբ աշխատում եմ, որքան հնարավոր է ձեզի, ինչ որ քաղում եմ Աստծո խոսքից, բերում եմ ձեզի։ Ուրեմն մենք աճենք, զարգանանք հոգևոր կյանքի մեջ, ավելի գիտակից լինենք, ով է մեր հայրը, ուր ենք գնալու, ինչ է նշանակում երկինք գնալ, երկինքը ինչ է, մենք ծանոթանանք այդ բաներին, չէ՞։ Դուք որ Միացյալ Նահանգներ եկաք առաջի անգամ, ինչեր արիք, չէ՞։ Շատ բաներ արինք, չէ՞։ Թղթեր լրացրինք, երդումներ տվինք, ամեն բան արինք, որպեսզի մենք մի տեղ էինք գնում, որտեղ երբեք չէինք գնացել։ Մենք երկինքի բնակիչներ ենք։ Ժամանակին մեկը գար հավատացյալ, անունը չեմ ուզում տալ հիմա, այդ մարդը երկինքներով էր քայլում միշտ, ասում են, եղբայր, ինչ ես անում, ասում էր, վերի Երուսաղեմի փողոցները քայլում եմ, կարծեսնի արդեն ընդեղի բնակիչ է և գնացել է այնտեղ։ Ուրեմն այդպես պետք է լինենք, մոտից պետք է որ հետաքրքրվենք մենք, դա շատ կարևոր է։ Երեխան չգիտի, եթե մենք բեյբի մնանք, միշտ Աստծո որդի ենք, չէ՞, սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք, դեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց, որպեսզի մենք Աստծո որդիներ լինենք, այդտեղ գրված Աստծո որդիներ լինենքը թեկնոն գրված է, այսինքն դղա, Աստծո դղաներ լինենք, որտև չէ, որ ձնվում ենք, մենք չէ, հոգևոր ձնոն ունեցանք, մենք բեյբի ենք կամ դղա ենք, բայց դղայության մեջ միլի չմնանք, բայց Աստված մեզ սիրեց, մեզ Սուրբ Հոգևոր ձնուն տվավ և մենք հոգևոր դղաներ եղանք, դղակներ ու աղջիկներ եղանք մենք։ Այս բոլորի մասին խոսել էի, մի քիչ ծանոթացրի դարձյալ, հետո եթե հիշում եք, ես Նյութարա Հիսուսի աշակերտների մասին խոսեցի, չէ՞, Հիսուսի աշակերտների մասին։ Այս աշակերտները Հիսուսի 3 տարի շրջում էին Հիսուսի հետ, դեր բեյբի էին իրենք, տղա էին։ Մերելների հարության գաղափարը նախ չունեին,
շատ դժվար էին ըմբռնում որտեղ հին ուխտի ժամանակ մարմնի հարության մասին գաղափար չկար հոգի անմահության մասին գիտեին իրենք կա հոգի անմահություն անմահ է բայց մարմինը գերեզմանից հարություն արդել չգիտեին ինչ է եւ երբ Հիսուս հարություն արավ սկսեցին գասկածել կարծում էին որ ուրվական են տեսնում Եվ իրենք աշխարհային բաներ էին փնտրում։ Հիսուս ասում է Պետրոսին, Պետրոս, ահա ինձ պիտի բռնեն, Երուսաղեմ գնանք, պիտի բռնեն ինձ, պիտի սպանեն, խաչը պիտի անեն, ու գերեզման պիտի գնամ, ես երրորդ օրը հարություն պիտի առնեմ, Պետրոսին շատ խորտ տված, շատ խորտ, քաշեց մի գողմ ասեց, Վարդապետ, այդ ի՞նչ բաներ ես խոսում։ Մենք 3 տարի քո հետևից եկանք, մեծ ակնկալություններ ունենք։ Ի՞նչ է քո ակնկալությունը, Պետրոս։ Մե ասացիր, որ թագավորությունովդ պիտի գաս։ Մենք էլ հույս ունենք, որ այդ թագավորության ժամանակ մի բաշտոն կդաս մեզի։ Ահա մենք ամեն բան թողեցինք, քո հետևից եկանք։ Մեզի ի՞նչ պիտի դաս։ Ուրեմն վարսկալի ակնկալություններ ունեին իրենք, ադե էին փնտրում։ Իրենք գաղափար չունեին երկինք գնալու, որտեղ բեյբի էին իրենք։ Այդպես էլ ասել չէ Հիսուս, որ ամենավերջում Տիբերիայի ձովի, Գալիլեայի ձովի կամ Տիբերիայի ձովի միևնույն բանն է։ Այնտեղ հանդիպեց աշակերտների հետ, որոնք ձուկ էին բռնում։ Բայց Հիսուս ասել էր, որ դուք Երուսաղեմի չբաժանվեք, մինչև որ ձեզի վերևից զորություն կա։ Նրանք էլ թողեցին, Հիսուսի մեռնելուց հետո, գերեզման դրվելուց հետո, մոռացան այդ բաները, ամեն մեկ իր գործին գնաց, իր ճամփան գնաց, նրանք էլ որ ձգնորս էին, դղեք ես ձուկ բռնելու եմ ասեց, գնում և հավաքեց, դարավ Պետրոսը, միշտ էր Պետրոսին ասել էր, եթե դարձի գաս, քու եղբայրներն էլ հաստատի, մի առ գնա այստեղ ընդեղ, հաստատի նրանց, բայց ամենը մոռացան, և ինչ եղավ, Հիսուս երևաց ծովի ափին, և ասեց, դղակ ուտելու մի բան ունեք, դղակ, Տեկնոն, որ մեզ չապահաս մարդ չդիմեց նրանց, դղակ, տեկնոն, մի բան ունեք ուտելու, ասեց ինչ է, բամը չենք բռնել, ուրգան աչկոմը գցեք կբռնեք, և այնքան բամ բռնեցին, Հիսուսի խոսքի վրա, 53 ծուգեր, անցյալ անգամ քույրը ասեց, որ ես կարծում էի, որ մի բան գասես, բայց Մասնավոր մի բան չկա դրա մասին խոսեմ, բայց ես հիշեցի, որ Իվան Բենինի գիրքը գա, չէ, մենք ունենք ամենս էլ, Իվան Բենինի գիրքը ունենք, յոթերի գիրքը, այնտեղ մարդը ուսումնասիրել է և ասում է, որ 22-րդ գլուխը Հովաննու ավետարանի, որտեղ որ ձկնորսների պատմությունն է գրված, որոնք 153 խոշոր ձուգեր բռնեցին, այդ պատմությունը գրված է 153 բարերով, այդքանը։ Դա էլ վերջի հրաշքներից մեկն է, որ գդարվեց։ Ուրեմ տեսանք այս բոլորը, առաքյալները իրենք տղա էին դեր, որտեղ Սուրբ Հոգին չէին ստացել և Սուրբ Հոգիով չէին մկրտվել, Սուրբ Հոգու զորությունը չունեին, Եվ Հիսուս ասում էր, ձեզի շատ բաներուն եմ ասել ու հիմա չեք կարող հասկանալ, որտև դեղա եք, չգիտեք, չեք հասկանում, մինչև որ Սուրբ Հոգին վերևից ձեզի գա։ Ուրեմն այս բաների մասին խոսել է ես դարձյալ չեմ ուզում գրգնել, ուղղակի հիշողության համար, որպես դեղաներ։ Մի ուրիշ օրինակ էլ ձեզի խոսեմ, դարձյալ դղաների մասին, որտեղ որ
Բողոս Սարակյանը առաջին գործածից 13-րդ գլխի մեջ է գրված, սիրո մասին, որտեղ որ գրում է Առաքյալը, այդտեղից ծեզի օրինակ բերեմ դարձյալ, 8-րդ համարից, սերը բնավ չինար, բայց եթե մարգարեությունները լան, պիտի խափանին, եթե լեզուներ, պիտի դադարին, եթե գիտություն, պիտի խափանի, վասնզի, շատ են քիչը, գիտենք, ու շատ են քիչը, գմարգարեանանք, բայց երբ կադարյալը գա, այն արդեն շատ են քիչը, պիտի խափանի, հիշում եք, չէ, շատ են քիչը, Եվ գադարյալը գա, տնային աշխատանք էինք տվեց, չէ, խոսել էինք այդ մասին, ինչ է գադարյալը որ գա, ինչ էր գադարյալը որ գա, հիմա նրանք, որ ասենք մեր եկեղեցի ինչ են պատկանում, եթե սերդողություն չեն արել, չգիտեն ինչ է, նրանք միշտ էլ ընդունում են, որ գադարյալը Հիսուսն է, այո, Հիսուս գադարյալ է, բայց մի բան է գադարյալից էլ ավելի, որտեղ գադարյալը ամբողջական չէ, կիսատ է։ Ուրեմն, տեսանք, որ գադարյալը, մինչև գադարյալը գա, Հիսուսի մասին չի խոսքը, այլ գադարյալ Սուրբ Գրքի գիտակցությունը իմանալն է, այդ է։ Բայց երբ գադարյալը գա, հիմա շատ են քիչը գիտենք ասում է, շատը որն է Աստծո խոսքի գիտությունը, հոգևոր գիտությունը, շատից քիչը գիտենք ասում է Առաքյալը, և շատ են քիչը մարգարեությունը պիտի խափանվի, շատ են քիչը եթե լինի, եթե լեզուներ պիտի դադարին, ուրեմն նրանք, որ գադարյալին չեն հասե, շատից քիչը գիտեն միայն, սրանք զգացական բաներով են դարված, մարգարեություններ, լեզուներ խոսել, կամ նման ուրիշ բաներ, և այս բոլորը դղայական բաներ են, բայց երբ կադարյալը գա, այն ադեն շատ են քիչը պիտի խափանի, Առաքյալը արդեն օրինակը որ դալիս է, մենք պիտի հասկանանք, Երբ տղայի, տղայի պես կխոսեի, տղայի պես կխորեի, տղայի պես համարում ունեի, բայց երբ այլ եղա, նշանակում է, երբ կադարյալը եղավ, եղավ, երբ քիչեն շատը եղավ, երբ չապահաս դարձա, հոգևոր գիտելիքներով զարգացա, այդ է նշանակում, երբ կադարյալը եղավ, բայց երբ այլ եղա, Հելյոս, գադարյալ, դղայության բաները մեկտի թողեցի։ Այլևս բեյբի չի, մեծացավ հավատացյալը, բեյբի չի արդեն, գատնգեր չի, տեկնոն չի, մեծացավ, դղայության բաները մեկտի ձգեցի։ Քանզի մենք հիմա որպես թե հայելի մեջ կտեսնենք անհայտ կերպով, Ասացինք, որ Բողոս Առաքյալի ժամանակ հայելիները գադարյալ չէին, նրանք ինչ էին անում, մեդաղը այնպես էին հղգում, որպեսի որոշ չափով արդացոլեր իրենց պատկերը, բայց քանի որ գադարյալ չէր այդ հայելին, ինչ էր անում, բղդոր ձևով էր երևում, աղոտ ձևով էր երևում. Հիմա մենք անհայտ կտեսնենք անհայտ կերպով, Ինչպես որ մեկը իրա դեմքը նայի այդ բաղդոր հայելիի մեջ, հստակ չի, չգիտի, չի զանազանի, թե ով է, տեսածը հստակ չի, շատից քիչ են էսա բաղդոր հայելիի մեջ տեսնելը, գադարյալ չլինելն է, դղա լինելն է, հայելիի մեջ կտեսնենք հիմա, եթե դղա լինի հավատացյալը, բղդոր հայելիի մեջ նայածի պես կլինի, Սուրբ Գիրքը որ գարտա չի կարող լրիվ հասկանալ, սխալ բառատ կհասկանա,
բայց եթե հիմակվա հայելիների մեզ լինի, բայց այն ադեն երես ար երես պիտի դեսնենք։ Հիմա անհայտ կերպով, բայց այն ադեն երես ար երես։ Հիմա շատ են քիչ մը դեղյակ եմ, բայց այն ադեն, այսինքն երբ կադարյալը գա, կադարյալ գիտակցությունը գա հոգևոր, այնպես պիտի ճանչնամ, ինչպես ճանցվեցա։ Այն ադեմ բղդոր հայելի պիտի չլնի։ Սուրբ գիրքը շատերի համար, որ դղա են, չեն կարողանում հասկանալ, բղդոր հայելի պես է, չեն կարողանում զանազանել։ Դրա համար էլ ասում են գադարյալը Իսուս է, որտեղ չեն խորանում մեջը։ Բայց այն ադեմ, երբ կադարյալը գա, այսինքն հոգիդ աչքերը կբացվի և Սուրբ Հոգին քեզի ցույց կտա, ինչպես որ ասենք բարձ հիմակվա հայելիների մեջ, եթե դու նայես քեզի, դու հստակ կիմանաս, որ դու ինքդ ես։ Ճիշտ այդպես, բայց այն ադեն, այնպես պիտի ճանչնամ, ինչպես ճանցվեցա։ Ուրեմն, երբ այր եղա, դղայության բաները թողեցի, ուրեմն հավատացյալը դղայության բաները պիտի թողնի, առաջ դիմելու միտնայի։ Բաբայիս ժառանգը, Աստված ինչ խոստումներ ունի, Աստծո խոստումները պիտի սեփականացնենք մեզի։ Այս բոլորը, որ ասում եմ, միայն այս աշխարհի համար չի, գալիք աշխարհի համար էլ է։ Ինչի համար Հիսուս ասեց, երկինքը գանձ դիզեցեք, ինչ պիտի անենք երկինքը գանձը։ Ուրեմն պետք է, ուրեմն մի բան կա, չէ՞։ Ձերքիցդ եկածը բոլոր ուժովդ ըրե, որտև մեռնելուց հետո գործ խորհուրդ չկա։ Այսինքն խորհուրդ կա, բայց գործ չկա, որտև այլևս մարմին չես ունենա, գերեզման կգնաս, մարմին չես ունենա, այս նյութական աշխարհի հետ կապդ կգդրվի, թեպետև դու ինքնագիտակցությունդ կբայես հոգիդ հետ երրորդ երկինքը, մինչև մարմինը ստանալդ։ Ուրեմն, քանի որ երկրի վրա ենք, մենք ամեն բան պետք է որ գործենք ի օգուտ հավիտենական մեր երջանկության և կյանքին։ Ուրեմն, տեսանք Նիպիոս և Տեկնոն դղաներ են սրանք, բեբի են, դղաներ են, ուրիշ մի բար էլ գա, Թելոս կամ Թելիոս նշանակում է գադարյալ։ Աստծո որդիները կարող են Տեկնոն լինել և Թելիոս լինել։ Թելիոս նշանակում է գադարյալ, չապահաս, full age, կամ նույնիսկ կրված է ասենք մաչուր, չապահաս մարդ։ Մենք պետք է աշխատենք այդ աստիճանի հասնենք։ Առաքյալը ասում է, սակայն գադարյալներուն հետ իմաստություն կխոսինք, կորինթացիների հետ իմաստուն չէր կարող խոսել, իմաստություն խոսել, որտև դղային չէին կարող հասկանալ, հիմա էլ չեք կարող, ասում է, որտև ձեր մեջ բաժանումներ կան։ Եփեսացիս 4-րդ գլխի 13 համարի մեջ, կարդալու եմ այդտեղից, Եփեսացիս 4-րդ գլուխ, 13 համարը, մինչև ամենս ալ հասնինք հավատքին ու Աստծո որդին ճանաչելուն միաբանությանը, կադարյալ մարդ ըլլալու, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու։ Աստված եկեղեցիի մեջ պաշտոնյաներ դրավ, նպատակային էր, որ իրենք Քրիստոսի մարմինի շինությանը հասնեն, մինչև ամենս ալ հասնենք հավատքին, Աստծո որդին ճանաչելու մեկությանը, կադարյալ մարդ ըլլալու, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու, որպեսզի այլևս տղաներ չլինենք
Երերած վարդապետության ամեն հովերեն աստին ու անդին դարբերված մարդոց խաբեությունովը։ Ուրեմն սա կարևոր բան է, որպեսզի ամենս էլ հասնենք բողոս, որ այդ օլիմպիական խաղերի օրինակը որ բերում է, երբ որ ասում է, այնպես վազեք, որպեսզի հասնեք։ Ուրեմն հոգևոր կյանքը օլիմպիական խաղերի նման է, վազքի մրցում է։ Այնպես վազեք, որ հասնեք, ուր հասնեն, ֆինիշին, վերջնագետին։ Այսինքն Քրիստոսի մարմինի գադարելությանը հասնելուն։ Եվ Մողոս Սարակել ասում է, ես չեմ ասում, որ հասել եմ, բայց հետևի եղածները մոռացել եմ, առջևի եղածներին եմ դիմում, Քրիստոս Հիսուսով Աստծո վերի գոչումի մրցանակին հասնելու համար։ Դու հոգևոր ընտանիքին մասնակից եղար, վերստին ծնունդ ունեցար, դու բեյբի եղար, բայց դու պիտի աշխատես, որպեսզի մեծանաս, հետամուտ լինես, մեծանաս, չափահաս լինես, գիտակցես, խորանաս այդ բաների մեջ, առաջնիմությունդ ամենուն հայտնի լինի, ասում է Դիմոթեոսին, այնպես որ մենք պետք է որ այդ վերջնագետին հասնենք։ Բայց Առաքյալ ասում է, հետևի եղածները մոռացել եմ ես։ Հետևի եղածները, եթե մենք չենք մոռացել, մենք առաջնիմություն չենք կարող ունենալ։ Ովքեր որ վազում են, թեթև շորեր են հագնում, չէ՞, թեթև գոշիկներ են հագնում, թեթև անդրսներ են հագնում, վազքի համապատասխան, հարմար, ամեն ծանրություն մեկտի ձգենք, և դյուրավ բաշարող մեղքը, ասում է Առաքյալը, և ասպարեզի ընթացքը վազենք, ուր պիտի վազենք, ինչի պիտի վազենք, Հիսուսի լվան հասակին չափին հասնելու համար։ Զանավ, որ առաջվանեքի ճանչնար, առաջվանը սահմանեց իր որդուին, բատկերին գերբարանագից լինելու նշանակությունը, ինչ է, Հիսուսին նմանելն է։ Եվ սրա համար ամեն բաները մեզի դրված են, Սուրբ Հոգին դրված է, Սուրբ Գրքի խոսքերը ունենք, ամեն ինչ ունենք մենք, Աստծո ներկայություն ունենք, ամեն բան ունենք։ Մենք ամենս, որ գադարյալ ենք, ասում է Առաքյալը, այս խորինք։ Մենք ամենս, որ գադարյալ եղեր ենք, ասում է։ Գադարյալ չի նշանակում անմեղ լինել, անթերի լինել, որտև Սատանային ասում է, որ Աստված իմ հոբծարայիս տեսար, որ նրա նման գադարյալ մարդ, աստվածավաղ չարությունից փախչող մարդ չկա։ Նույն խոսքը նաև ուրիշներին էլ ասեց, Հովհաննես Մկրտիչի հորը Զաքարիային էլ ասեց, որ ինքը գադարյալ մարդ էր եւ այլն։ Այսինքն ինչ է նշանակում, որ ինքը որոշ թելոս, այսինքն գադարյալին հասել է։ Գադարյալ, մենք ինչ ենք հասկանում, գադարյալ, գադար, չէ՞, մեկը որ եթե սարի գադարին մագլցի հասնի, վերջացավ, չէ՞, այդտեղ սարի գադարը, թելոս, հունարեն թելոսը այդ է, երբ որ մեկը ասում են, եթե մահանա, ասում են թելոս, թելոս է, այսինքն վախճանվեց, վերջին հասավ, կյանքի ավարտին հասավ, թելոս, այդ է, ուրեմն, գադարյալ չի նշանակում անմեղ լինել։ Անմեղը անամարտիտոս հունարեն բնագիրը, անամարտիտոս բառն է, որ նշանակում է անմեղ։ Սուրբ Գրքի մեջ Նոր Գդակարանում հանդիպում ենք երկու տեղ միայն, որտեղ որ գրված է անամարտիտոս։ Առաջինը, որտեղ որ շնության մեջ բռնված մի կին բռնեցին և բերին Հիսուսին, որպեսզի տեսնեն, թե Հիսուս ինչ կասի նրա մասին։ Ասին, վարդապետ, այս կնոջը բռնեցին առարկի մեջ և
օրենքի մեջ գրված է, որ այսպեսի պետք է քարգոծվի։ Հիմա դու ինչ ես ասում։ Եվ Հիսուս ասեց. Ով որ անմեղ է, անամարտիտոս, ով որ անմեղ է, մեղ չունի, այսինքն, թող քարը ինքը գցի առաջի անգամ, ու բոլորը իրենց խղճի մեջ հանդիմանվեցին, ու տեսան, որ բոլորն էլ մեղքեր ունեն, բոլորը մեկ-մեկ թողեցին, հեռացան։ Նույնը եղավ Հուդայի հետ, 30 արծաթը բերավ, շպրտեց քահանայապետերի առջևը, դաջարը, եւ ասավ, մեղը անմեղ արյուն մատնեցի եսավ. Այս երկու տեղերը գրված է, միայն մնացած տեղերը չի նշանակում գադարյալ, որ լրիվ մարդը անմեղ լինի. Ուրեմն գադարյալ նշանակում է, որ մարդը կարող է թերություններ ունենալ, բայց ինքը աստվածավախ է, ճանում է Աստծո հաջո եւ ձևով ապրել, վախով ապրել Աստծո առջև, մենք այդպես պետք է ապրենք։ Այս բոլոր օրինակները, որ մենք բերինք հիմա այստեղ, այսինքն նեպիոս, տեկնոն, տելոս, բոլորն էլ նշանակում են Աստծո որդիներ, բայց տարբեր աստիճանի, տարբեր մագարտակի։ Սրանք կրվում են փոքրադարով որդի որպես, Աստծո որդիներ են այս երեք դասակարգի հավատացյալները, փոքրադարով է գրվում, բայց մի անուն կա միայն, որը գրվում է մեծադարով, այսինքն Հոյոս բառն է դարձյալ որդի է նշանակում, բայց սա գրվում է Հիսուսի համար մեծադարով, մնացածը բոլորը փոքրադարով է գրվում, բացառությամբ եթե նախադասությունը նոր դողից է սկսվում, ասենք, բայց ընդհանրապես փոքրադարով է գրվում։ Հոյոս մերձադարն է, մեծադարով, եթե գարտանք օրինակի համար մի քանի բաներ ձեզի գարտամ այստեղ, չորրորդ գլուխը, առաջին թուղթ Հովաննու 9-ի մեջ ասում է, այս բանի մեջ Աստծո սերը մեր վրա հայտնի եղավ, որ Աստված իր միածին որդին աշխարհ գրկեց, որդին մեծադար է, եւ Աստված ապավոր անիկա մեզ սիրեց ու իր որդին գրկեց, դարձյալ մեծադար գրված է, հայրը իր որդին գրկեց աշխարհի փրկիչը լալու, ով որ գխոստովանի թե Հիսուս որդի Աստծո է, սրանք բոլորը մեծադարով են գրված։ Եվ դա բադահական չի այդ բանը, մասնավոր նշանակություն ունի։ Աստված մեզի կյանք տվավ, և այս կյանքը իր որդու մեջ է, որդին, որդին ընդունած է կյանք ունի, որդին ընդունած չէ կյանք չունի։ Մի խոսքով, դեր որտեղ որ գրված է, Հոյոս գրված է բոլորը բնակարանի մեջ, որպես որդի մեծադարով։ Հիսուսի համար երբեք երկրի վրա տեկնոն չի գրված, այսինքն բեյբի Հիսուս, բացառությամբ միայն մեկ անգամ, որտեղ որ Մարիամը Երուսաղեմ էին գնացել, և հետո ինչ որ պիտի անեին արին Զադեկի դոնի արդիվ, ու վերադարձան Նազարեթ քաղաքը, տեսան Հիսուսը չկա, մի օր ճանապարհ գնալուց հետո հետ դարձան, տեսան, որ դաժարի մեջ ռապիների հետ բան էր խոսում, եւ ասա, որդյակ, ինչու այսպես արիր մեզ, ես եւ հայրդ խիստ վշտացած ենք, որդյակ, այդտեղ որդյակ գրված տեղը տեկնոն է գրված, ուրեմն Հիսուս տեկնոն է Մարիամի համար, որտեղ Մարիամի երեխան է ինքը, բայց Աստծո համար Հոյոս է, այսինքն Աստծո որդին։ Հոյոս, որպես Աստծո որդի, Աստծո որդի, որդի բառը շատերին գայթակղեցնում է, չէ՞, որտև երբ որ գրված է, որ
Հիսուս Աստծո որդին է, այնպես են գարձում հատկապես նկագոշվողները, իբրե ժամանակի մեջ բոլոր ստեղծագործությունից առաջ Հիսուսին ստեղծեց Աստված, հետո մնացածը։ Եվ քանի որ Հիսուս ասեց, ես եւ հայրը ինձանից մեծ է, ես չգիտեմ, հայրը գիտի, եւ այլն, այս խոսքերը գայթակղեցնում են մարդկանց Հիսուսի վրայով եւ գայթակղվում են, այսինքն ուրանում են նրա Աստվածությունը։ Բայց մենք այդպես չենք ավադում, չէ՞, մենք գիտենք Աստված է Հիսուս, որ մի քիչ առաջ եղբայրը որ գարտած, ի՞նչ գարտած, անով որ էր, որ էր եւ որ պիտի գա, նա որ էր, է ի հավիտենից։ Ուրեմն հոյոսը տեսանք ինչ է, բարս որդի բարը չէ, այլ դիդղոս է, թայթել է, բատվանուն է, գոչում է, ինչպես որ հայրը, այնպես էլ որդին։ Այդ չի նշանակում, որ հայրը ձնավ Հիսուսին, այդպես պիտի չհասկանանք։ Ուրեմն տեսնում ենք մենք Աստվածությունը, հայրը որդին, Սուրբ Հոգին։ Գնացեք բոլոր աշխարհ մգրդեցեք եւ աշակերտեցեք Հորը որդուն եւ Սուրբ Հոգի անունով, ասեք, չէ՞։ Ուրիշ կարևոր մի բան էլ գա, եղբայրներ, քույրեր, ես դրա մասին էլ մի քիչ ուզում եմ խոսել, եթե չավարտեմ, հաջորդ տարիտով կշարունակեմ։ Ամեն պատճառը, որ գայթակղվում են Հիսուսի Աստվածության վրայով, որպես բարձ որդի, այդպես են ընդունում, պատճառը այն է, որ Հիսուս Քրիստոսի կյանքի երեք շրջանները չգիտեն, այդ է պատճառը։ Հիմա մենք յուրաքանչյուրս կյանքի երեք շրջաններ ունենք, չէ՞, խոսել ենք մենք այդ մասին, եւ գրքի մեջ էլ կա գրված, որոնք են այդ շրջանները։ Առաջի շրջանը կատարվում է, երբ որ մենք ծնվում ենք եւ մահանում ենք, մեր կյանքի առաջի շրջանը սա է։ Մեր կյանքի երկրորդ շրջանը կատարվում է մերելների հարությամբ։ Երրորդ շրջանը մեր հավիտենական կյանքն է, ուրեմն մենք երեք շրջաններ ունենք։ Մեկը առաջի շրջանը հիմա է, շատ կարևոր շրջան է սա, երկրորդը, երբ որ մենք մեռնում ենք, մինչև հարություն առնելը, երկրորդ շրջանն է սա, երրորդ շրջանն էլ հափշտակվելուց կամ հարություն առնելուց հետո է։ Հիսուս կյանքի երեք շրջաններ ունի, եթե մենք չիմանանք, կգայթակղվենք Հիսուսի վրայով, որտեղ Արագած կրկի մեջ գրված է, որ ես անորքով ջարդարապետ էի, ես ծնած էի, լեռները չեղած եւ չգիտես երգերի հիմերը չեղած, ես անորքով էի, ծնած էի ես, այդ խոսքերից կայթակղվում են։ Բայց մենք ճիշտ է պիտի հասկանանք, ինչ որ ապագային Հիսուսի համար պիտի լիներ, նախորոք գրված էր արդեն։ Այդ ոնց եղավ, որ Աբրահամը Հիսուսի օրը տեսավ, Հիսուս ասում է, Աբրահամ իմ օրս տեսավ, Աբրահամ 2000 տարի առաջ էր Հիսուսից, ինչպես տեսավ։ Ուրեմն ֆիզիկական աչքերով չէ, այդտեղ ուրիշ անուն է դրված դրան, Իդոս, որ ըստ Սուրբ Գրքի ըմբռնելն է, հասկանալն է։ Ուրեմն Հիսուս Հորը հետ միասին հավասար Աստված էր, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ինչպես երրորդությունը մենք դավանում ենք, հասկանում ենք։ Սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, եւ անդունի վրա խավար գար, եւ Աստուհին ջուրերուրա գշարժեր,
Սկիզբեն ասված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Հովաննու ավետարանի սկիզբը սկիզբեն էր բանը, ու բանը Աստծո կով էր, ու բանը Աստված էր։ Ամեն բան անով եղավ, եւ առանց անոր բան մը չեղավ, ինչ որ եղավ։ Գյանքը անով էր, ու գյանքը մարդոս լույսն էր, եւ լույսը խավարի մեջ կլուսավոր էր, եւ խավարը զանիգա չջանցավ։ Սկիզբեն էր բանը, գիտենք որ Հիսուսին է վերաբերվում այդ խոսքը։ Բանականությունը սկիզբեն էր, եւ անիգա հորը մոտ էր, եւ նա Աստված էր։ Սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Այդ երկինքն ու երկիրը ստեղծած ժամանակ բանը հորը մոտ էր։ Հայրը նյութը ստեղծեց, որդին ձևի ձևավորեց, Եվ Սուրբ Օքին գանք տվեց։ Էլոհիմը այդտեղ էր, Էլոհիմը հոգնակի է։ Մենք կարդում ենք հինգ գդագարանի մեջ, սկիզբեն Աստված Էլոհիմը երրորդություն է, երեքն էլ այնտեղ են, մեջն են։ Հետո 28-26 համարի մեջ ասում է, «Եվ Դեր Աստված, այնտեղ Դերը մեջտեղ եկավ արդեն, և Դերը գիտենք, որ Եհովան ինքն է»։ Եվ դա Քրիստոսն է իր մարմնարությունից առաջ։ Ուրեմն տեսանք, սկիզբեն Հիսուս հորը հետ էր, որպես Աստված։ Դա իր կյանքի առաջի շրջանն է։ Երկրորդ շրջանը ծնունդով եղավ իր, երբ Գաբրիել եկավ և Մարիամին ավետիս տվավ։ Եվ ասավ, «Ով շնորհուն գալ գույս, Տերը քեզի հետ է, Տերոջ մեջ շնորհ կդար, մի վախնար և այլան, ուստի Սուրբ Օքիով քեզի որդի պիտի ծնանիս, Աստծո որդի պիտի գոչվինա, նա մեծ պիտի լինի և այլն»։ Եվ տեսանք, որ Հիսուսի ծնունդը, ինքը ծնունդով աշխարհ եկավ, իր կյանքի երկրորդ շրջանն է սա։ Հիսուս երկրի վրա չեկավ Աստված որպես ապրելու, նա եկավ որպես մարդ ապրելու։ Դրա համար ասում է, որ Հայրը գիտի, ես չգիտեմ, Հայրը ինձ մեծ է, ինքը լրի որպես մարդ ապրելու եկավ, ինքը որպես Աստված չեկավ ապրելու, որպես մեզ մեզի լինի ինքը թե միջնորդ և թե փոխանորդ, որպես մենք կարողանանք փրկվել։ Լավ, ես չեմ ուզում հոգնեցնել ձեզի, ուզում եմ թողնել այստեղ, և Տերը գամենա այս կարևոր նյութի շուրջը հաջորդ անգամ ավելի կմանրամասնենք և կխոսենք այդ մասին։ Այսքանը Տերը օրհնի բոլորդ էլ, Պարք տվեք Աստծո, որ Աստծո որդի ենք եղել, և այն, որ բարի գործը սկսեց մեր մեջ, ինքը պիտի գադարի մինչև ժամանակը գա։